Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Մենք այսօր առավոտվանից 10-ից շրջափակել ենք կառավարության շենքը։ Օկուպացիոն ռեժիմը այսօր կառավարության նիստեր գումարել և նորից էլի հազարավոր ոստիկաներ, կարմիր բերետավորներ շրջափակված այսպես ուժայիններով, գազաբալոններով, չգիտեմ ինչ, հատուկ միջոցներով զինված, մի քանի շերտ պաշտպանությամբ, ընդամենը մի քանի րոպե կառավարության նիստ է արել։ Եվ մենք մեր ուղերձները փոխանցել ենք, մենք մեր վերաբերմունքը հայտնել ենք, և անմիջապես դրանից հետո հետևյալ զարգացումները տեղի ունեցան, մասնավորաբար Կիրանց համայնք էին այցելել որոշակի մարդիկ, որոնք որ կիրանցիներին առաջարկել էին իրենց տան այգիների անշարժ գույքի և սրբավայրերի դիմաց կաշարկ տար այդ մարդկանց, գումարով փորձել կիրանցիներին այսպես ասած գնել և ի պատիվ կիրանցիների այդ մարդկանց ուղարկել են իրենց համապատասխան տեղը։ Ես խնդրում եմ ծափահարենք մեր կիրանցի հերոսական ժողովրդին։ Մեր տեղեկություններով ասել են գինը թղթի վրա գրեք և մարդիկ արժանի պատասխան էին տվել իրանց, շատ կոշտ պատասխանել են, ասել են ուրեմն դուք գին ունեք, այդ մարդիկ անգին են, եթե դուք սրիկաներ մտածում եք, որ այդ մարդկանց, որոնք որ իրենց ամենաթանկն են տվել հայրենիքի համար, իրենց զավակներին, իրենց հայրերին, 90-ական թվականներից մինչ օրս մարդիկ ցույց են տվել բարձր բարոյական և մարդկային արժեքներ, և այս մարդիկ մտածում են փչացվածության իրենց աշճանով, այս մարդիկ որ ամեն օր գնվում են, գումարով գնվում են ուղղակի, մտածում են, որ այդ մարդիկ էլ սահմանին կանգնած մարդիկ են, մի քիչ գումարի կարիք ունեն, մի քիչ, այսպես ասած, մի քիչ խնդիրներ ունեն, վարկեր ունեն, խնդիրներ ունեն լուծելու, մտածում են այս մարդկանց կգնեն։ Եվ նորից եմ կրկնում, ի պատիվ իրենց մարդիկ կանգնել են մեկ մարդու նման, փոքրից միջև մեծ, փակել են Հայաստան, Վրաստան, միջպետական մայրուղին և միջև հիմա այնտեղ կանգնած են բանակցություններ են իբր, ընդհանում տարբեր տիպի, տարբեր կալիբրի չինովնիկներ են այցելում իրենց, բայց մարդիկ ասասան կանգնած են և քիչ հետո նաև մենք մի խումբ նաև մարդկանցով, վստահ եմ նաև կամավոր մարդիկ էլ կլնեն, կգնանք և մենք տեղում կաջակցենք մեր քույրերին և եղբայրներին, այսինքն այս մարդկանց օրակարգը նորից այլի շարունակում է մնալ փողով հայրենա վաճառությունը։ Իրենք որ գումարով հայրենիք են վաճառում, մտածում են, որ որոշներն էլ այդ գումարով հայրենիքից կհրաժարվեն։ Նման բան չկա, գույություն չունի և այսօր էլ այս պահին էլ մարդիկ իրենց պայքարը տանում են, ցավով պիտի արձանագրենք, որ այս ընթացքում այն սուտ խոստումները, որ տեղական չինովնիկների մակարդակով, ավելի բարձր մակարդակով, մարդկանց էլի այս ընթացքում փորձել էին մոլորության մեջ գցել, որ իբր դե ճանապարհը չի անցնում, կամուրջը չի անցնում, գյուղը չի կիսվում, բայց ցավով պիտի արձանագրենք, որ ինչպես սրբազան հայրը ասեց, գիշերը տավադրաբար հանձնվել է Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, կամուրջի հատվածը այս պահին մեր տեղեկություններով հանձնվում է Թշնամուն, գյուղը կիսվելու է երկու մասի և դրա հետ և Տավուշի ժողովուրդը և հայ ժողովուրդը չի կարող հաշտ լինել և չի լինելու։ Մենք մեր պայքարի մեջ վճռական ենք, ինչպես սրբազան հայրը նշեց, այսօր նաև այս իշխանությունների հիստերիան նրա համար է, որ շատ մեծ կոնսոլիդացիա է ապահովում տարբեր քաղաքական ուժերի, խոսանքների, մարդկանց, որոնք որ այս օրերի ընթացքում չնայած ենթարկվելով բռնաճնշումների, ես նաև նշեմ, որ բազմաթիվ դպրոցի տնօրեններ այսօր կանչվել են և
զգուշացրել եմ, որ եթե այսպես շարունակեք աշխատանքից ազատվելու, լսեք, այ ողորմելիներ, ոչ մեկ ձեզնից չի վախենում։ Մեր պայքարը սրբազան պայքար է, հանում մեր պատվի եւ հայրենիքի։ Այդ պատի վարժարապատվություն ունեցող հազարավոր քաղաքացիներ կան, ոչ մեկին չեն կարողանալ լրացնել։ Բոլորը պատրաստ են հանուն իրենց հայրենիքի պատվի արժանապատվության գնալ մինչև վերջ, մինչև վերջ։ Այս պայքարը շարունակվելու է մինչև հաղթական ավարտ, մինչև այս իշխանություններից, արդեն այս իշխանությունը չկա, ճիշտ ասած, այս իշխանությունները հայտնի են որտեղից են ուղղորդվում, բայց ամենայն դեպս մեզ նաև մեր դպրոցի տնօրեններն այսօր զանգահարել են, բժիշկներն են զանգահարել։ Մենք մտահոգ ենք, որ մարդիկ կարող է մի քիչ բարոյապես կոտրվեն, բայց ասել են, մենք կոտրվող տեսակ չենք, շատ դպրոցի տնօրեններ, բժիշկներ, պետական հաստատությունների աշխատողներ էլ կան, որ բացեբաց հայտարարում են և ասում են, որ մեզ չփորձեք այդ մեթոդներով վախեցնել, մենք վախեցողը չենք։ Ես ուզում նաև ծափահարենք մեր այդ բոլոր արժանապատիվ մարդկանց, որոնք այսօրերի ընթացքում հաշվի չառնելով բռնաճնշումները, բերման ենթարկվելը, սրանց արդեն ստորությունը հասել են մակարդակի, որ աչափած երեխաներին բերման են ենթարկում, հետո սպառնում, որ իրենց ծնողների ծնողական իրավունքից կզրկեն։ Այս կարգի իջած են այս մարդիկ, այս կարգի իջնել, ես չգիտեմ էլի ոնց կարելի է, ասենք կումատաղ սերնդին վախեցնել, որ ծնողական իրավունքից կզրկեն քեզ։ Նորից էլի մեղադրանքներ առաջադրել աչափահասներին թմրանյութեր օգտագործելու համար, այս ազգին ես մեր սերնդի թմրանյութի վրա նստացրել են, ֆուրերով թմրանյութեր են թողնում, որ մտնի Հայաստան, և սրանց ասացը նայեք։ Այսինքն շատ երկար չեմ ուզում ձեր ուշադրությունը գրավել, շատ ասելիքներ կա սրբազան հայրենիքի, բայց ես ուզում եմ